Հաղորդում է Հեռուստաընկերության եթերում իրաշխատանքն է սկսում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Այս տարի Լոռու մարզում ևս 45 համայնք կխոշորացվի։ Լոռու մարզի Փամբակ և Վահագնաձոր համայնքների ղեկավարներն ու բնակիչները դժգոհ են այն մտքից, որ կարող է իրենց համայնքը միանալ դսեղին։ Բնակիչները պատրաստվում են փակել ճանապարհներն ու երկաթգիծը, եթե նման որոշում կայացվի։ Վաչե Մատինյանն է ուսումնասիրել փոքր համայնքների մեծ խնդիրները։ Վերջին շրջանում Լոռու մարզի տարբեր համայնքներում քննարկման հիմնական թեման դարձել է համայնքների խոշորացումը։ Առաջիկա խոշորացման ծրագրում Լոռու մարզից ներառվել է 45 համայնք, որոնք խոշորացվելուց հետո դառնալու են 11-ը։ Խոշորացման ծրագիրն իրականացվելու է մարզի բոլոր տարածաշրջաններում, բայց հիմնականում ընդգրկելու է Կուգարքի տարածաշրջանը։ Փամբակ համայնքի ղեկավարը խոսելով խոշորացման մասին նշեց, որ տարբեր տարածաշրջանների համայնքապետերի հետ հանդիպման ժամանակ իրեն չեն հրավիրել։ Ավելին, ինքը գնացել է խորհրդակցություններից մեկին, սակայն ներս չեն թողել։ Պատճառաբանել են, որ փամբակը միանալու է այլ տարածաշրջանի համայնքին։ Ճիշտն ասած, ես մի քիչ դժգոհեցի, ինչի համար դժգոհեցի։ Երևի թե իմ կարծիքն եմ ասում, մտածել էին, որ մենք կմիանանք ներքևի թևին, հա, են Գուգարքի տարածաշրջանի համայնքի ղեկավարներին հրավիրել էին, ինձ չէին հրավիրել, ասել էին, դե մեկ այն քեն մյուս թևը կլնի, ու մեկ էլ ես մյուս թևին հրավիրեցին, ինձ էլի չհրավիրեցին, ասացին իրան հարմար չի, ինքը գա այս կողմ, այսինքն ես ոչ այն թևի հետ միացա, ոչ այս թևի հետ միացա, անգամ ես թևի, Վահագնի թևի հետ գնացի, ինձ ներս չթողացին, ասին դու այս թևը չկաս մի արի։ Իսկ ինչ են պատճառաբանում, արդյոք ուրիշ հարցով ձեզ կամ չեն են, այսինքն ձեր հետ մարդպետարանից մեջերում չեն քննարկել։ Ոչ մի անգամ չեն քննարկել։ Կոնկրետ Փամբակ գյուղի հետ կապված ոչ մի մարզպետարանի աշխատակից չի ասել, որ Փամբակ միանալու է Վահագնի ենթաշրջանի հետ, թե Գուգարքի ենթաշրջանի հետ։ Համայնքապետն ասում է, խոշորացման ծրագրին կողմ է, սակայն շրջանառվող լուրերին, իբր Փամբակը նախատեսում են միացնել դսեղ համայնքին, կտրականապես դեմ է։ Ասում է, եթե խոշորացնեն, ապա գոնե մոտ համայնքի հետ, այլապես կդիմեն տարածված մեթոդի։ Մենք ճիշտ ասած, սա ես իմ խոսք չեմ ասում, ժողովրդի խոսքն եմ ասում, եթե մեր ուզած չէ լավ, արդեն ժողովրդի մոտ պրակտիկ բողոքելու ձև ունեն։ Կենտրոնական ճանապարհ փակենք, երկաթգիծ փակենք, ես այդ գաղափարին դեմ եմ միանշանակ, բայց ոչ մեկը չի ուզում, որ դեպի դսեր գնանք, առաջ տանելու փոխարեն հետ քայլենք, անում մի քիչ ճիշտ չի լինի։ Փամբակում գյուղատնտեսությամբ գրեթե չեն զբաղվում, վայելահողեր էլ չունեն, տնամերձներն էլ հիմնականում բնակիչների կարիքները հոգալու համար է, անասնապահությունն էլ է ցածր մակարդակի վրա, փոխարենը գործազրկությունն է ցածր մակարդակում, որոշները աշխատում են երկաթգծում ոմանք Վանաձորում։ Վահագնաձոր համայնքն էլ նույն խնդիրներն ունի, ինչ Փամբակը, սակայն այստեղ մեծ է գործազուրկների թիվը։ Համայնքապետը խոսելով խոշորացման մասին շեշտում է, մոտ 30 տարի Վահագնի համայնքի կազմում են եղել, հետո կառավարությունը առանձնացրել է։ Վահագնի կազմում լինելու տարիներին վայելահողեր էլ ունեին, անասուններ էլ, սակայն բաժանումից հետո ոչ մի բան իրենց չի տրվել։ Ասում են, խոշորացման ժամանակ վտանգ կա, որ իրենց համայնքի խնդիրները երկրորդական պլան կմղվեն։ Վահագնաձոր համայնքը միացյալ է եղել Վահագնի համայնքի հետ, և երբ որ եկավ համայնքները առանձնացան իրարից և սեփականաշնորհում կատարվեց, Վահագնի համայնքից Վահագնաձոր համայնքը ոչինչ չստացավ, և վարելահող, և այգի, և խոթարդ, և ինչ է որ կար, ինչ է որ սեփականաշնորհվեց, նաև խոշոր եղջերավոր կենդանիներ, որոնք սեփականաշնորհվեցին, մեր համայնքը ոչինչ չի օգտվել, և ընդհանրապես դե պատճառը արդեն երևի թե կառավարությունը պետք է ասի, պատճառը ես չեմ կարող ասել, պատճառն է նա, որ մենք Վահագնի համայնքի չենք, մենք իրենց համայնքի մեջ ենք, բայց իրենց համայնքի բնակի չենք։ Իսկ եթե խոշորացումն անխուսափելի է, ցանկություն ունեն միանալու ավելի մոտ համայնքի, ոչ թե դսեղին, որը գտնվում է մոտ 20 կիլոմետր հեռավորության վրա։ Տաշիրի կողմի, Ստեփանավանի կողմի համայնքներ կան, որոնք որ միացան քաղաքներին, Տաշիր քաղաքին, Ստեփանավան քաղաքին, այդ դեպքում ինչ որտեղ կարելի այդ համայնքներին ինչ որ ակնկալիք ունենա, բայց եթե մենք միանում ենք այսօր, հլա որոշ պատ չի, բայց հիմնականում խոսակցությունը գնում է դսեղ համայնքի հետ, դսեղ համայնքի հետ, որ մենք միանանք, ինչն է փոխվելու, դսեղ համայնքը այսօր այդ նույն համայնքի իր համայնքի հոգսերը չկարողանում հոգա, ինչ անշանակեմ, որ պետք է խոշորանան և մեզ օգնեն։
երկու համայնքների բնակիչները ևս չեն ցանկանում, որ համայնքները խոշորացվեն, ասում են անհնար է լինելու, խնդիրներ են առաջանալու, այստեղից այնտեղ գնալը մի թղթի համար անիմաստ է ու ծախսատար։ Ու խոշորացի երևի վտանգներ կեղնեն, որովհետև գյուղացին չի կարող այդ խոսքը ունենալ, մի 30-40 կիլոմետր գնա, որ ինչ մի դոկումենտի խաթեր գնա հասնի այնտեղ։ Չէ, դե դժվար է, պետք է հասնենք դսեղ, ու գյուղապետանը մեկ ցիտակա։ Նրան շատ վատ ենք վերաբերվում։ Ինչ է գրում։ Դե ասենք կենտրոնը մենք չգիտենք որտեղ կլինի։ Հա, ասենք մարդկանց տեղ է կանքա պետք, ասենք մի փաստաթուղթա պետքա գնա հասնի, չգիտեմ ուշ, հետո աշխատողներն են պտի կրճատվեն, ոնց որ մարդիկ չեն ուզում իրանց աշխատանքը կորցնեն, էլի։ Ներկայումս համայնքների խոշորացման համար հստակ ժամկետներ չեն սահմանվել, բայց որ խոշորացում լինելու է, դա արդեն փաստ է։ Փողմարսպետն էլ հանդիպում է բնակիչների հետ, ճշտելու նրանց խնդիրներն ու լսելու առաջարկները։ Հանդիպումներն ավարտելուց հետո նախադեպում է վերջնական արդյունքները ներկայացնել կառավարությանը։ Բաժամատինյան, Մոլորակ, Փամբակ, Վահագնաձոր։ Շարունակենք հիմա ականապատ տարածքների և դրանցում պաշտպանված լինելու մասին։ Գուգարք ճամբարում 40-ից ավելի երեխաներ այս օրերին 10 սակրավորների օգնությամբ կուսումնասիրեն պաշտպանության ուղիները։ Այստեղ կազմակերպվել է պայմանական պայթյուն և իրականացրել են պրակտիկ դասընթացներ։ Մանրամասները ռեպորտաժում։ Հայաստանի Հանրապետության հումանիտարական ազերծման և փորձագիտական կենտրոնի 6 կամավորները 10 օր լոռու գուգարք ճամբարում հանգստացող երեխաների համար պարբերաբար ականային վտանգի իրազեկման դասընթացներ ու գործնական պարապմունքներ են անցկացնում, որպեսզի երեխաները ծանոթանան անվտանգ վարքագծի կանոններին։ Այս տարի ճամբարում ներգրավված են 42 դպրոցականներ Սյունիքի, Տավուշի և Շիրակի մարզերից։ Ականազերծման միջոցառմանը մասնակցում են նաև Արցախի տարբեր շրջաններից ժամանած դպրոցականները։ Երեխաները, որոնք ապրում են սահմանամերջ շրջաններում, իհարկե որոշ չափով իրանք ծանոթ են վտանգավոր տարածքներից, բայց մեր արած վտանգի իրազեկման աշխատանքները ավելի կարևոր, ավելի ճիշտ է բացատրվում երեխաները ինչպես իրենց պահեն վտանգի մեջ հայտնվելու ժամանակ։ Ականային վտանգի իրազեկման դասընթացները միտված են առաջին հերթին անվտանգ վարքագծի կանոնների ուսուցմանը, ականների ճանաչմանը։ Օրինակ տեսեք, մենք այստեղ ունենք պաստառներ 5 տեսակի, դրանք կոչվում են ավի, այսինքն ականային վտանգի իրազեկման պաստառներ, որոնք պակցված են Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցներում։ Այս կարգի դասընթացներ առաջին անգամ չէ, որ կազմակերպվում են, իսկ արդյունքը տեսանելի է։ Մասնագետներն ասում են, ունեցել են դեպքեր, երբ երեխան տիրապետել է ականապատ տարածքում հայտնվելու վարքականոններին ու փրկել է ոչ միայն իր, այլ նաև շրջապատի մարդկանց կյանքը։ Ճամբարի գլխավոր նպատակը հենց իրազեկվածության մակարդակի բարձրացումն է։ Ավականային վտանգի իրազեկման դասընթացը դա այն դասընթացներից է, որտեղ մենք սովորեցնում ենք, որ սա այն միակ դեպքերից է, որ դու երբևէ չպետք է մոտենաս նրան, ով որ հենց նոր տուժել է, չպայթազինամթերքից կամ ականից, անգամ եթե դա քո շատ մտերիմ բարեկամն է։ Սովորաբար օրինակ իրենց վրա չենք բերում, տարօրինակ տենց ավեշտալի անուններ ենք տալիս, իրենց վրա ենք բերում օրինակները, որովհետև մենք իրենց ներկայացնում ենք, որ ականները դրված չեն լինում մենակ, դրանք դրված են լինում ընտանիքներով, որտեղ ճշնամու նպատակը երբ որ ժամանակ պատերազմի ժամանակ եղել են ականապատված տարածքներ, դա մեկ հոգու կյանքը խեղել է կամ խլել չի եղել։ Իրենց ներկայացնում ենք օրինակներ, որոնք մենք ունենք այդ օրինակները, կենսափորձը մեր բաժինը ունի դրա։ Գուգարք ճամբարում կազմակերպվել է հերթական պայմանական ականային պատահարը, գնդակն ընկնում է նշագծված տարածք, Գրիգորն էլ պայթյունի պայմանական զոհ է դառնում, ասում է, սա իր համար դաս կլինի ու այսուհետ կհետևի այն կանոններին, որոնք ճամբարում են սովորեցրել։ Ընկերներով խաղում էինք, գնդակը ընկավ, բայց ես չլսեցի իրանց ու անցա այս տարածքով, որտեղ լենտերի վրա էլ զգուշացումները տրված էր, որ կան ականներ, բայց ես չլսեցի իրանց, անցա ու պայթեցի ականի վրա։ Ես ապրում եմ Տավուշի մարզի Չինարի գյուղում, սահմանամերձ գյուղ է ինքը, ու այդտեղ էլ ականային վտանգ կա, ու ես սրանից հետո արդեն չեմ զգուշ կլինեմ ու տեղակայեմ նաև բոլորին, իմ գյուղացիներին, իմ ընկերներին, իմ շրջապատին։ Եթե տարածքը նշագրված է, չպետք է այնտեղ գնալ, ինչ ուզում է լինի, նույնիսկ եթե մայր ընկերը կամ հարազատը այդտեղ պայթել է, մենք չպետք է մոտենանք, որովհետև մենք չենք կարող հաստատ նրան օգնություն ցուցաբերել։
Ճամբարի բոլոր երեխաներին մասնագետները սովորեցրել են, թե ինչ պետք է անել ականների հանդիպելիս, նախ մուտք չգործել այսպիսի տարածքներ, իսկ եթե այնուամենայնիվ հայտնվել եք նման տարածքում, ապա ինչ պես վարվել, մոտենալ տուժածին, թե ոչ, առաջին հերթին ում զանգահարել ու այլ հարցեր։ Երեխաները բոլորը տիրապետում են կանոններին ու արդեն իրենք են խորհուրդ տալիս։ Քանի որ ականները տեղադրված են լինում խմբերով, այլ ոչ թե առանձին-առանձին, եթե գտնվում եք ականաձեր այնպիսի վայրում, որտեղ նշագրված է, որ այն վայրը աղտոտված է ականներով, չշարժվել և մնալ այդ նույն դիրքում և անմիջապես տեղեկացնել համապատասխան մարմիններին։ Եթե գտնվում եք միայնակ, մի շարժվեք այդպիսի վայրերում, որովհետև ականները տեղադրված են լինում խմբերով։ Եթե դուք խուսափեք մի վտանգից, կարող եք ընկնել մյուսի մեջ և կարող է հետևանքները շատ ճակատագրական լինել։ Այս գիտելիքները խիստ անհրաժեշտ են ինչպես երեխաներին, այնպես էլ մեծահասակներին։ Հայաստանում կան մի շարք ականապատված տարածքներ, մասնավորապես Սյունիքը, Տավուշը, Վայոց ձորն ու Գեղարքունիքը։ Իհարկե, մարզերից մի քանիսում ամբողջությամբ կատարված են նշագրման աշխատանքներ, բայց որոշներում էլ դրանք մասնակի են արված։ Ուստի իմացությունը պարզապես անհրաժեշտ է, հատկապես այս տարածքներում ապրողների համար։ Այդ մարզերում մենք կատարել ենք նշագրման աշխատանքներ, ինչպես տեսնում եք ցուցանակները եւ դեղին ժապավենը։ Այդ նշագրման աշխատանքները հիմնականում ավարտինը հասցվեց Սյունիքի մարզում եւ Վայոց ձորում, իսկ Գեղարքունիքի եւ Տավուշի մարզում, Գեղարքունիքում աշխատանքները սկսված է դեռ ավարտված չի, Տավուշի մարզում որոշ հատվածներ, որտեղ հնարավոր է աշխատանքներ կատարել, արված է, իսկ այն հատվածը, որ չի արված, դա այն հատվածներն են, որոնք գտնվում են անմիջական շփման գծում կրակի տակ։ Հումանիտարական ազերծման և փորձագիտական կենտրոնի լիազոր մարմինը պաշտպանության նախարարությունն է։ Ականային վտանգի իրազեկման մասնագետները դասընթացներ են իրականացնում հանրապետության տարբեր դպրոցներում սկսած 2016 թվականից։ Տաթև Հակոբյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ Վահագնաձոր։ Հանուն հավասար իրավունքների լրագրողական ցանց միջամայնքային մեդիատուր ծրագրի շրջանակներում շարունակում ենք հետևել, թե ինչ խնդիրներ կան Բախտակից մարզերում։ Տեղափոխվում ենք Գեղարքունիք, որտեղ այս տարի 110 երեխա է ծնվել։ Փոքրիկները իրենց հայրիկներին առաջին անգամ կտեսնեն արտագնա աշխատանքի սեզոնի ավարտին միայն։ Տան տղամարդկանց հույսը Skype-ն է, իսկ որոնք են բնակավայրի հույսերն ու խնդիրները, իմացեք Կանայիտ Կարապետյանի ռեպորտաժից։ Մոտ 90 տարի առաջ Արևմտյան Հայաստանի Բագրևանդ գավառի Ալաշկերտի տարածաշրջանից մարդիկ եկել են ու վերաբնակեցվել է լիճքը։ Այսօր այն գազաֆիկացված է, բավարար կարգով էլ ապահովված է խմելու ու ոռոգման ջրերով։ Բնակչության զգալի մասը, սակայն, բավարար ֆինանսական միջոցներ չունենալու համար մեկնում է արտագնա աշխատանքի։ Գյուղում մնացողների հիմնական զբաղմունքն էլ գյուղատնտեսությունն է։ 74-ամյա Անժելիկա Հայրապետյանն է, չի սիրում, որ իրեն Անժելա են ասում։ Ասում է, Անժելիկան է իրեն ջահելացնում, հետո էլ հիշում, որ ջահել օրերի ծիվեր գյուղի դժվար կյանքով է ապրում։ Դժվար ասելուն պես էլ հիշում, գյուղի գործերն անուն առանուն, ու այդտեղ է, որ Անժելիկան երբեմն Անժելա է դառնում։ Տարիքի հետ կապված որոշ գործեր անելն էլ արդեն դժվարություն է առաջացնում, եթե հարսի հետ գլուխ չեն հանում, հարևան բարեկամներին են դիմում։ Տան տղամարդիկ դրսում են, իսկ ձմեռը սարերի ետևում չէ, հուլիսից այստեղ մտածում են ձմեռվա վարելիքի մասին։ Չորս տղա ունիմ, չորս լեռուս արտան, են իրեկն հիմնականից Ռաստովն ամնան, իմ եկ տղեն Մոսկվայա, կերտա ու սեզոնին կիկա, աշուն կիկա, կարում կերտա ազուս։ Իմ երեխեքն են, երբ գուզին կա, են մալուլ, ես ինքե դժվար հարցա, դժվար կարծա, իմ աղբոր թորն են ինքի կա, նին էդ հարևանը, ուզիկ մոդիկի։ Այս ընտանիքում 5 երեխա է մեծանում, երեխաների մոր խոսքով դժվարությունները սահման չունեն, հոգեբանականից մինչև ֆիզիկական։ Ասում են, եւ տղամարդու եւ կնոջ գործ են անում։ Տան տղամարդիկ տանն են, տարվա մեջ հարավելագույնը 4 ամիս։ Ամեն ինչ են գնել, հոտել կամ են քեզի գործը։ Ամեն ինչ են կամ են քքել։ Ինչի՞ չէ շինարարությունները սողած գացած, դիմենք իրանց եկելիս մարդկանց։ Կարծում եմ ամուսին եմ տեսնում, չնայած որ դուրս չեմ, ինչո՞վ է երեխեքն ապրում։ Կարոտ նա հիշտ չես երեխեքից հեռու, ընտանիքից հեռու։ Անժելիկա տատն էլ թորներից ու հարսից հեռու, պատմում է, որ հաճախ է կարոտից նեղ սրտում, բայց չի խոսում դրա մասին, քաջալերողի դերում է, տղա երեխեքին հատկապես պետք է ուժեղ դաստիարակել, վստահ է լիճքի 74-ամյա բնակչուհին։ Տղին լաստված պայա տանցուխն ազին,
Իսկ աղջիկը? Աղջիկը ծնողի համար անհրաժեշտ է։ Դրա փոփան, որ մեկ բանանեմ աղջիկը վերևից եդա։ Կիկակը հասնի ծնողին։ Համայնքի բնակչության 51.5%-ը կազմում են տղամարդիկ, 48.5%-ն էլ կանայք։ Գործազուրկների մեծամասնությունը կազմում են հենց կանայք։ Հայրապետյանների ընտանիքը միակը չէ այստեղ, որոնց տղամարդիկ տանը տարվա մեջ 3-4 ամիս են լինում, ուշաշնանը գալիս են, գարնան սկզբին գնում։ Կանացի գործ համ տղամարդու ուղամասով, թե խոտի, թե հավաքելու։ Ամբողջը մենք ենք անում։ Դժվար է ձեր համար։ Իհարկե, ճայլ հարց։ Տղամարդիկն են ստեղ չեն, բարձ չէ, որ դժվար կլինի։ Համ հայրիկի տեղ ես, համ այրիկի տեղ է։ Թեկուզ որ գալիս են մի քանի ամսով։ Ինչքան ժամանակով, մի քանի ամիս, ինչքանը։ Մի երևի 4 ամիս, հա։ Մի 4 ամսով գալիս են, մի 7 ամիս։ Համարյա դուսնեն։ Ամբողջ տարին սպասում եք։ Արուտունի շատ, բայց ինչ անեն։ Ինչ անեն, ստիված են, աշխատանքի տեղ չունեն, որ մնան երեխեքին պահեն, ստիված գնացել են այդ երկի, որ աշխատեն ու գնեն երեխեքին, ծնողին պահեն, ազիզ։ Թե աշխատանքի տեղ են, ուներ ինչ պատկաններ, որ ստեղ աշխատեին, ստեղ են մնային։ Բայց եթե որ չկա, ինչ անեն, պիտի գնան աշխատեն, տանիքի տեր են, բոլորն էլ ուզում են, որ փող վաստակեն, հենց ասած։ Տղամարդկանց աշխատունակ մի մասը զբաղված է հենց արտագնա աշխատանքով, որը բերելով ֆինանսական եկամուտ առաջ է քաշում այլ խնդիրներ ևս։ Կաշտ բաժանումների խնդիրներ կան, ամուսում ենք, խնդրում ենք, քարոզում ենք, որպեսզի չբաժանվենք։ Ասենք տարբեր պատճառներով, չգիտեմ, հեռախոսով խոսեց, սայթ պատավ, չգիտեմ, եւ այլն, չեմ խորանում, չեմ ուղղացնում եւ երեխաները ծկտում են, ասում են դեպի մայրը, բայց մենք բոլոր դեպքերում բացատրական աշխատանքներ ենք տանում, որպեսզի միացնենք։ Ավելով, չգիտեմ, այդ հեռախոսով զրուցեց, այս արեց, այն արեց եւ այլ, ամենայնպես աշխատում ենք, որպեսզի դրանք, այո, չբաժանվեն։ Ի դեպ, հունիս ամսվա ընթացքում Գեղարքունիքի մարզում 110 երեխա է ծնվել, իսկ հենց Մարտունու շրջանում 53-ը, որից 29 տղա է, 24-ն էլ աղջիկ, ովքեր իրենց հայրերի հետ առաջին հանդիպումը կունենան, լավագույն դեպքում 6 ամսականում։ Անահիտ Կարապետյան, Մոլորակ, Գեղարքունիքի մարզ, Գյուղ, Լիճք։ Թողարկման այս հատվածում նոր մեծ բժշկական կենտրոնի մասին։ Այսօր Սարգիս Գոքորյանը պատմելու է նյարդաբանի կաբինետի առաջարկների մասին։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել նոր մեծ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Այսօր խոսելու ենք նյարդաբանի կաբինետի մասին եւ միանգամից տեղեկացնենք, որ սա այն կաբինետներից է, որտեղ նյարդաբանի ծառայություններ է մատուցվում Երևանի նոր մեծից Վանաձոր ժամանող լավագույն մասնագետի կողմից։ Ընդունելության օրը յուրաքանչյուր շաբաթ օր նյարդաբանի մոտ այցելելու համար ցանկալի է նախապես հերթագրվել զանգահարելով կամ այցելելով նոր մեծ։ Նյարդաբան Ժորես Հարությունյանն ասում է, որ ինչպես նոր մեծի մնացած կաբինետները, այնպես էլ Բանի կաբինետը հագեցած է անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, որը ևս օգնում է որակյալ ծառայություններ մատուցել։ Բավականին լավ հագեցված, շատ լավ, վերջին խոսքով գործիքային, ապարատուրային, լաբորատորիաները հագեցված եւ այստեղ եւ Երևանում կարելի ասել համավարժեք ձևով օգտագործվում են։ Սպասարկում ենք բոլոր տարիքի քաղաքացիներին նևրոլոգիական ծառայության երեխայից սկսած, նույնիսկ ամենափոքրիկներից մինչև այն մասնիկ, որոնք կարող են հաճախել։ Հարցին, թե ինչ գանգատների դեպքում պետք է այցելել նյարդաբանին, բժիշկը պատասխանում է, որ դրանք բազմաթիվ են։ Այնուամենայնիվ նյարդաբան Ժորես Հարությունյանն առանձնացնում է գլխավորները. Գլխացավ, գլխապտույտ, սրտխառնոց, փսխումներ, գիտակցության կորուստինոպաններ, ցավեր ողնաշարի տարբեր հատվածներում, ցավեր ծայրանդամներում, յուրաքանչյուր գանգատը ունի իրեն համապատասխան ենթադրյալ շրջանը, որի արդյունքում մենք հետազոտում ենք և լաբորատոր տվյալով, մենք էստեղ տեղ ունենք շատ լավ ռինգեն հետազոտության ծառայություն։
Այսպիսով առողջապահական ևս մեկ ծառայություն, որից օգտվելու համար հիվանդները շատ հաճախ գումարներ են ծախսում և հասնում մայրաքաղաք, այնինչ մարզում, մասնավորապես մարզկենտրոն Վանաձորում, կարելի է այսպես ասած բժշկին հյուրընկալել, ոչ թե հասնել մայրաքաղաք։ Բժիշկը վստահեցնում է, որ մինչ օրս ոչ մի այցելու չի հեռացել առանց իր ունեցած խնդրի մասին հստակ պատկերացում կազմելու կամ լուծման ուղիներ իմանալու։ Առաջարկվում է ինչպես ճշգրիտ ախտորոշում, այնպես էլ բուժում։ Հայաստանի պայմաններում ունենք բոլոր հնարավոր դեղորայքային բուժման և գործիքային բուժման բոլոր մեթոդները, առաջարկում ենք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Հիմա քո իրավաբանը հավելվածը, ինչ իրավունքներ ու պարտականություններ ունեն անձինք իրավաբանական հարթակում, կօգնի իմանալ այս հավելվածը։ Ինչ իրավունքներ ունի կալանավորված անձը։ Երբ որ անձը գտնվում է կալանքի մեջ, այս պարագայում իրեն կալանքի տակ պահող վարչակազմը ունի հատուկ պարտականություններ։ Օրինակ, վարչակազմը պարտավոր է նախ ապահովել անձի անվտանգությունը և անհրաժեշտության ժամանակ ցուցաբերել անհրաժեշտ պաշտպանություն։ Բացի դրանից, վարչակազմը պարտավոր է ապահովել անձին ուղարկված բոլոր փաստաթղթերի անձին հասնելու պրոցեսը։ Եթե անձը ունի հայտարարություններ, բողոքներ, ինչ-որ ասելիք ունի, այսպես ասած, պարտավոր է վարչակազմը բոլոր այդ գրանցումները անել, և եթե այդ հայտարարությունները կամ բողոքները ուղղված են քննություն իրականացնող մարմիններին, օրինակ հետաքննության մարմնին, քննիչին, դատախազին կամ դատարանին, այս պարագայում վարչակազմը, իրեն կալանքի տակ պահող վարչակազմը, պարտավոր է առնվազն 12 ժամվա ընթացքում այս բոլոր բողոքներն ու հայտարարությունները ըստ հասցեատիրոջ ուղարկել։ Բացի դրանից, մի ուրիշ կարևոր պարտականություն նշեմ, վարչակազմը պարտավոր է ապահովել կալանավորված անձի և իր պաշտպանի տեսակցությունների կարգը։ Տեսակցությունները պետք է լինեն առանձին, առանց որևէ խոչընդոտող հանգամանքի, տեսակցությունները պետք է ունենան խորհրդապահական կամ կոնֆիդենցիալ բնույթ, և այս տեսակցությունների հետ կապված մի շատ կարևոր հանգամանք, որ այս տեսակցությունների թվի կամ ժամանակահատվածի սահմանափակում որևէ սահմանափակում չի թույլատրվում։ Որքան կարող է տևել կալանավորման ժամկետը։ Որպես կանոն, անձը կարող է կալանավորված լինել 2 ամիս։ Օրենք թույլատրվում է, որ առանձին դեպքերում մի շարք հանգամանքներով պայմանավորված կալանավորման ժամկետները կարող են լինել մինչև 6 ամիս, իսկ եթե անձին մեղսագրվող արարքը իր բնույթով, իր հանրային վտանգավորությամբ առանձնապես ծանր հանցագործությունը համարվում, այս պարագայում կալանավորման ժամկետը կարող է ձգվել մինչև 1 տարի։ Բայց խոսքս վերաբերում է միջդատական վարույթում կալանավորմանը։ Միջդատական վարույթում անձի կալանավորման ժամկետը չի կարող լինել 1 տարուց ավել, իսկ հետո արդեն դատական վարույթում անձի կալանավորման ժամկետը կարող է լինել անձի կալանավորման ժամկետի որևէ սահմանափակում չկա։ Բայց որպես կանոն կալանավորումը որպես խափանման միջոց նշանակվում է առավելագույնը 2 ամիս ժամկետով, այսինքն 2 ամիս ընդրանալուց հետո, եթե համապատասխան քննություն իրականացնող մարմինը գտնում է, որ կալանավորման հիմքերը դեռևս առկա են, այսինքն չեն վերացվել այն պատճառները, որոնք հիմք են հանդիսացել կալանավորում կիրառելու համար, այս պարագայում առնվազն 10 օր առաջ, այսինքն 2 ամիս ժամկետի ավարտից առնվազն 10 օր առաջ միջնորդություն պետք է ներկայացնի կալանավորման ժամկետը երկարաձգելու համար։ Այսքանով մեր լրահոսը սպառված է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։